ֆակտորային մասով, պարզապես այս տարի, քանի որ X ֆակտորի նկարահանումներն էին բավականին ծանր եւ ամենադժվար փուլներ եւ նկարանան եւ մոնտաժային աշխատանքների, ես Ռոմանին եւ Վիտամինակումբի միացա շատ ավելի ուշ, այսինքն գաղափարապես իրենք շատ բաներ հասկացել էին եւ նախապատրաստել էին, կարելի ասել գեներալնի փորձերի ժամանակ միացա իրենց նկարահանումների առումով, իսկ սյուժետային գծի հետ կապված էլ նաեւ կուզենայի նշել, որ բավականին երկար ժամանակ քննարկումներ էր արվում, որովհետեւ յուրաքանչյուր ամանորից առաջ քննարկվում է, թե ինչպիսին է լինելու այս տարի գաղափարը եւ երկերը եւ մնացած ամեն ինչ, եւ այդ կաստինգների գաղափարը Վարդանին Պետրոսյան, ռեժիսոր Վարդան Պետրոսյանը, ոչ թե դերասան, իսկ թե ինչպես այդ միտքը հետագամ զարգացավ եւ թե ինչ ընթացք ստացավ, երևի թե Ռոմանը կպատմի արդեն։ Ասեմ, որ շատ հապշտապ էր, ինչպես գիտեք, բոլոր նոր տարիները, այսպես ցայտնոտային իրավիճակ է ստեղծվում, համերգների նախապատրաստումը բավականին բարդ է, անդրադառնամ հարցին, ինչպես է պատրաստում այդ ամեն ինչը, քանի որ բեմը, ինքը ձևավորումը, LED էկրանները եւ ամեն ինչը ժամանակատար են, այսինքն պետք է պատրաստես, թե ինչ է լինելու LED էկրանների վրա, ինչ սպեց էֆեկտներ են լինելու այդ ժամանակ, ինչ հագուստներով, ինչ բեմադրություն են լինելու, ինչ պարելներ, մի խոսքով, բավական երկար ժամանակ մենք նախապատրաստվեցինք մինչև համերգը։ Հետո գեներալնի փորձին միացավ մեզ նաև Աննան, որոշեցինք ինչպես պետք է նկարահանվի այդ ամեն ինչը։ Այնուհետև անցանք ժյուրիների մասին, որտեղ արդեն բեմադրական փոքր սքեթչային հումորային հատվածներ են մտնում համերգների մեջ, որը անոնսում չի երևում։ Ոչ, դեռ չի երևում, բայց ուսումնասիրող շուտով կերևա անոնսներում նաև։ Ասեմ, որ ամբողջ գաղափարը այսպեսին է, որ ամանորին ամբողջ ժյուրիի կազմը գնումած հայտնոտի մեջ ու խառնվում է կատարումները, քանի որ հարբեցողությամբ են այնտեղ զբաղվում։ Իսկ սկզբան է, կներեսի սկզբան է, երգիչները, որոնք որ պետք է դուրս գան եւ ամանորյա երգերը կատարեն, պետք է ներկանան ժյուրին, որը որ ունի ծրագիր։ Պետք է ամբողջ ժյուրին հարբեցողությամբ է զբաղվում եւ այդ թուղթը կորցնում են, չասենք ինչպես, դես չի ուզում ասենք։ Եւ ամեն ինչ խառնվում է իրա։ Սովածեք թողել ժյուրի անդամներին։ Հարությունը ուտում են։ Եվ քանի որ թուղթը ուտում են, անհասկանալի հերթականությամբ են երգիչներին ուղարկում բեմ, որտեղ իրենց ետնաբեմում դիմավորում է Գրիգոր Աղախանյանը, որը ամանորյա մեր շոուի հաղորդավարն է։ Եվ այնտեղ, հա, եւ բեմադրական դերասանական հատվածներ կան, եւ իրենք միասին իրար հետ որոշում են, թե ինչպես դուրս գան այդ ժյուրիի անկազմակերպ վիճակից, եւ դուրս են գալիս արդեն բեմ եւ կատարվում է այն, ինչ կատարվում է, այնպես խառնաշփոթ։ Կարգին խառնաշփոթ սյուժետային գծ, եւ կարծում եմ պետք չի բոլոր մանրամասները բացել, բայց նաև տեսահոլովակներ կան այս տարի ընդգրկված վիտամինը։ Տեսահոլովակների միտքը ո՞ւմն էր։ Տեսահոլովակների միտքը վիտամին ակումբինն է եղել, իրենք մտածել որ կատարի։ Ինչպես դու հայտնվեցիր այս տեսահոլովակներից մեկի մեջ։ Ես ինչպես հայտնվեցի, դե բազմիցս եթերներում լսում էի, ու մարդիկ ինձ ասում էին, որ ես հնդկուհու շատ նման եմ։ Իդեպ ուզում եմ ես իմ գործընկերոջը Վաչեին կանչել, որովհետև հիմա տեսնում նա մոլոր ման է գալիս տաղավարում, այո, արի, որովհետև նրա մատն էլ է խառը այդ տեսահոլովակի հետ կապված։ Ես հիմա միասին, երբ որ եթերները վարեն են, մերին Վաչեին է տեսահոլովակից, որը սիրով ուզում եմ ներկայացնել մեր հեռուստատողներին, եթե կարող եք։ Բարի ձեզ։ Ոնց եք։ Ողջույն Վաչե, good morning։ Good morning, good morning, ova։ Վահրամը։ Դիվետ Վահրամ ջան, ոնց ես։ Լավ, ես ուզում եմ այս պահին այդ մերի հատվածը դիտել, Վաչե, եթե հնարավոր է այդ տարեմուտի այդ տոնական ինչ կարծիք ես։ Օրը միա ծխմի է։ Վաչեին դիմեցի, մենք բոլորս էստեղ նստած էինք։ Ահա, ես հրաշքով, քանի որ ամանորյա տրամադրությունը տիրում, ես այժմ մի հատ կախարդական բառով կմիացնեմ այդ տեսալովակը։ Այսլա, մայլե հալա։ Sigaro tum kasi virada.
ուղղակի հանճարեղ մոտեցում ամերից այդ ամեն ինչը։ Դե ասա, Վահրամ, ուզում էին նայեի։ Ես մերին բավականին չարչարը։ Չեմ կարողանում, բայց երկողն էլ ես դու իրականում մերին չարչարվեցին։ Ինձ համար իմ վրա, հա, այսպես ասեմ, շատ չարչարվեցին և վիտամինի տղաները ձայնագրման ժամանակ և Ռոմանը նկարահանումների ժամանակ, բացի հետ էլ շատ ցուրտ էր այդ օրը նկարահանումների, Տիգրանը պարերի ժամանակ, մի խոսքով շատ չարչարվել են։ Տիգրանի անունը, որովհետև ազգանուն ինչպես է Տիգրանի։ Գևորգյան։ Գևորգյան, վիտամինակում պիտի կոյի, որովհետև ինքը հավասար բոլորիս հետ միասին զբաղվում էր և բեմադրությամբ, և պարերով, և պարային փորձերով, և շատ-շատ մեզ ներդրում ունեցավ, այնպես որ Իրանն անպայման պետք է նշել։ Խոսքով բոլորն են մասնակցել, ներենդրել իրանց ուժերը, մինչև վերջ աշխատել են, որ ամեն ինչ անեն, որպեսզի։ Եվ ի դեպ, քանի որ Վահրամը հարց տվեց ընդհանրապես աշխատատարության մասին պրոյեկտի, ես կուզենայի նաև, կամ ուզում ես Մերի Գովազդից հետո ես կնշեմ աշխատակազմի մասին։ Այո, Գովազդից հետո նաև կխոսենք մնացած 4 տեսահոլովակների մասին։ Բայց լավ էլ երկել ես։ Վահրամ։ Այո, վերադարձանք, ես ուզում եմ առիթից օգտվել, քանի որ մեզ մնացել է կամ իմ կապից մնացել է 3-4 րոպե, ուզում եմ եւս մեկ այսպես երկու բլիցային հարցեր տալ, եթե կարելի է։ Ինչ շատ հետաքրքիր է այս հաղորդման վստահ հերոսատողն է, տևողությունը տարեմուտի երեկոյին, այսինքն նոր տարվա գիշեր, ինչքան է մոտավորապես ինքը տևողությամբ։ Մոտավորապես 3 ժամ։ Մինչ 12-ը եւ 12-ից հետո։ Այո։ Քիչ է, ես էս օրինակ սենց հաղորդում կարող եմ առավոտից 3-ը դիտել, բայց թող մնա մյուսը մնացածին։ Հետո խոսում ենք նաև Մերի այդ երկելու մասին, ինչ-որ մի բան կիսատ մնաց, եթե չեմ սխալվում։ Չէ, կիսատ չմնաց, ինչ-ինչն է քեզ հետաքրքրում, ասա, պատմեմ։ Չէ, ինձ գիտես ինչն է հետաքրքրում, Մերի, ինչպես կարողացար դու տեղավորվել այդ կերպարի մեջ։ Դե ասեցի ինձ, բազմիցս ասել եմ, որ ես… Շատ կարիք չուներ տեղավորվելու, որովհետև… Ուղղակի ասենք, հա, ուղղակի… Ես գիտեի, որ բաչը, Մերի, ես 100% համոզված եմ, եթե բացի հնդիկներից, կարող է հնդիկներն էլ խափվեն, չգիտեմ, բայց բացի հնդիկներից ցանկացած օտար ազգ այդ տեսահոլովակը դիտեր, 100%-ով կմտածեր, որ ինքը հնդկական տեսահոլովակ է։ Այո, Մերի, դրա համար շնորհակալություն հայտնենք Ռոման Մուշեղյանին, այդ էլ նկարվեց, ասենք չփոխվեց, գրիմ չեղավ, եւ ստացվեց, որ ասենք ինքը այդպես… Իսկ երկել է իրոք ասեն շատ լավ երկեց Մերին, անսպասելի ասենք այդ ձենը, որ լսում եք,